Տեսեք, օրինակ, այսօր ասում են նաև դուք դավաճանել եք ձեր նախորդ ապրած կյանքը, Արշակ Սրբազանն էր ասում այսօր ասուլիսում, ձեր հոգևոր հայրերին, վեհափառին, ամբողջությամբ այդ համալիր դավաճանություն եք արել։ Ինձ է ասել։ Բոլորին, ովքեր այնտեղ էին, նաև ձեզ։ Համար մեկ դավաճանը ինքն է, որովհետև մենք բոլորս գիտենք, հիմա տեսեք, որ այդպեսի բան ասել պատասխան, պաշտոնապես հայտարարում եմ սա։ Ուրեմն վեհափառի վերաբերյալ ամենակեղտոտ նյութերը ինքն է հրապարակել, ինքն է արել, դրանց հեղինակը ինքն է, իր միջոցով է եղել։ Ամենակեղտոտ նյութերը վեհափառի հասցեին։ Բա դրան ինչ կասի։ Ո՞րն է դրա նպատակը, ինչ էր ուզում անել դրանով։ Իրեն հարցրեք։ Այդպես դավաճանել ենք, համար մեկ դավաճանն է, եթե վեհափառին դավաճանելու խնդիր կա։ Մենք ոչ մեկին չենք, մենք հայ եկեղեցուն ենք հավատարիմ մնացել, հայ եկեղեցու շահին ենք հավատարիմ մնացել։ Մենք եկեղեցին քաղաքականությունից դուրս բերելու կամքն ենք դրսևորել։